Երկիր Ծիրանիի նախընտրական ծրագրի առաջնային կետերից մեկը մետրոյի կայարանների ավելացումն է, Զարուհի Փոստանջանի համոզմամբ դրանք կնվազեցնեն մայրաքաղաքի խցանումները։ Բացելու ենք 4 մետրոյի նոր կայարաններ, երկուսը Աջափնյակ թաղամասում, քանի որ արդեն իսկ խորթային տարիներից այնտեղ կառուցվել են համապատասխան թունելներ, երկու նոր կայարանի բացումը տեղի ունենալու, մեկը Արշակունյաց պողոտայի ճանապարհին և երկրորդը Կարապլիջի արևանությամբ։ Երկիր Ծիրանին առաջարկում է նաև կառուցել վերելակի գործարան, քանի որ Երևանում բազմահարկ շենքերը շատ են և դրանց վերելակների մեծ մասը նորոգման կարիք ունի։ Գործարանի միջոցով մենք փոխելու ենք վերելակները և նաև ապահովելու ենք երևանցիներին աշխատատեղերով։ Կուսակցության հաղթանակի դեպքում նորոգվելու և արդիականացվելու են քաղաքի բոլոր շենքերի տանիքները, ինչը կնպաստի նաև լրացուցիչ այլընտրանքային էներգիա ստանալու հնարավորությանը։ Լիաննա Ներսիսյան, ժամը լրատվական։